Բարություն։ Եվ առավոտյան, երբ քաղաք վերադարձավ, քաղցը զգաց։ Եվ ճանապարհի վրա մի թզենի տեսնելով, եկավ դեպի այն, և նրա վրա ոչինչ չգտավ, այլ միայն տերև։ Եվ թզենուն ասաց. Այսուհետև քեզնից հավիտյան պտուղ թող չլինի։ Եվ նույն պահին թզենին չորացավ։ Մատթեոսի ավետարան։ Շատ հնուց է ծառը այն արմատները տարածել, ու մեր հոգին մաքրելով նրան տերն է անիծել։ Եվ որ հստակ հասկանանք, ինչ ասել է Բարություն, Աստծո կամոք ձեզ հիմա կպատմեմ մի պատմություն։ Ջունգլիներում հեռավոր, ուր հոսում են նեղոսը, ռեխն արևին էր տվել կանաչ կոկորդի լոսը։ Նա քիչ առաջ էր խժռել սմբակավոր իր որսը, ու բախտից գոհ պրկել էր լիքը լցված տամոքսը։ Բայց մի ժամ էլ չէր անցել, երբ խաթարվեց անդորը, ատոմները ցավեցին միանգամից բոլորը։ Փոքր ուղեղն էր կրծում թռչունների ժխորը, աչքերը դուրս էին պրծել, անիծում էր իր օրը։ Չարը գիտե, դեռ ինչքան հրեշը կտարապեր, թե ճղճղան մի թռչուն վերևից չնկատեր ցեխաջրում փրկված հսկայական իրանը և մսի պես կաս կարմիր նրա ճորթած բերան։ Նկատեց ու սուրաց ցած, դրկիցն էլ ներխմբվեցին, ատամների արանքից կրճունները կծեցին։ Համ անճոռնի գազանի տանջանքները վերացան, համ էլ 100 թևավոր ոնց որ պետքներ կշտացան։ Այսպես անցավ փորը կուշտ, մեզ թող լինի տարոսը, ջերմանում էր իր քեֆին կանաչ կոկորդիլոսը, և հին կարգով, քանի որ նա պարապ էր մնացել, հարթ ուղեղով որոշեց կատարվածը վերլուծել։ «Էս ոնց եղավ, կարծես ես նրանց քեռին լինեի, բա որ խելքիս փչեր ու ռեխս շրխկացնեի, ախր ճղճիմ այդ խմբից փետուրները կմնար, չէ, շատ մեծ է սիրտը իմ, չկա ինձպես բարերար»։ Նա լավ գիտեր իր ցեղի արյունարբու բարքերը, բայց դե կուշտ էր ինչ աներ, զարգացնում էր մտքերը։ «Ճիշտ էին հավետ իմաստուն իմ գիշատիչ պապերը, աղքատները ասում են, մեզ հաց տվողի մերը, ախր ես որ նեղն ընկնեմ, պուտ ջուր կտամ ծտերը, ինչքան էլ ռեխդ բացես, հիմա ով է ում տերը, մենք հո հավերս չենք կյանքում, հիվանդություն կա, մահ կա, չէ, ես ծով եմ Բարության, էն իմ աստվածը վկա»։ «Գոնե հարգանք ունենային գազանների արևը, այսքան վրեժ չճչային ծրտային գլխիս վերևը»։ «Իբր ինչ ես արել, որ փոխշահավետ գործարքեր, ռխիս մեջ ձու էլ խաշեմ, կասեն հրեշը պարտքեր»։ «Ոչ ոք ինձ չի հասկանում, ես շատ դժբախտ գազան եմ, նուրբ ու փխրուն սրտի տեր, այսքան ցավը ոնց տանեմ»։ «Ձեզնից վերև էլ աչք կա, փետրավորներ բարատյաց»։ Այսպես մտքիս լացքով ինքն էր ստին հավատաց։ Ջունգլիներում հեռավոր, ուր հոսում է նեղոսը, իր դերի մեջ էր մտել կանաչ կոկորդիլոսը։ Չեղաց հոգին էս անգութ աշխարի դեմ ճչում էր, աչքերը վեր էր չռել ու ինքն իրեն խղճում էր։ «Բայց աշխարի հին կարգով, թե խղճացիր ինքդ քեզ, փորձված բան է, նույն պահին անկախ քեզնից կլացես»։ «Այսքան սոված կշտացրի, մի բարի խոսք չասացին»։ Ու հրեշի աչքերից արցունքները խոսեցին։ Շատ գաղտնիքներ են լուծվել նեղոսի գոլ ջրերում, բայց պատմությունը այս միշտ կրկնվում է դարերում։ Այնչու ամեն օր, երբ որ ժամը գալիս է, կոկորդիլոսը կանաչ հոնգուր-հոնգուր լալիս է։ Ինչ է հուշում արդյոք մեզ պատմությունը հրեշի, թող ամեն մարդ անձնապես իր մտքի մեջ որոշի։ «Միայն
Սանձենք մեր միջի պորոտախոս գազանին, չէ որ արդեն քանի դար չորացած է թզենին։